բարի լույս սիրելիներս, ճիշտ ասած չէի որոշել նկարել, բայց քանի որ պետք է ճաշ պատրաստեմ, ասեցի արագ-արագ այսօր ահագին գործեր ունեմ, լցրեցի ջուրը, պրոգրամը կա իր մեջ, ուղղակի ես էլ արդեն ջուրը լցրեցի, հիմա որպեսի լոբին ինքը չխաշվի ուղղակի առած օրցելանի, ես բավականին շատ ձու եմ լցրել, դրել, դու կարող եք 4 սատ 5 հատ, ձուն 15 րոպե, բայց որ շատ եմ դրել, մի 16 րոպե կերացնեմ, դնում ենք 18 րոպեի վրա, 16 պետք է լինի, բայց ես 18 եմ լինում, պակում ենք, ահա, և դնում ենք լոբին վրան, ու ընդհանուր ամբողջը պետք է եպի, հիմա ես գնամ լոբին բերեմ, ահա, և լվացրեցի լոբին, հիմա դնում եմ վրան, այսպես, և դնում մեկի վրա, ահա, ինքը հիմա 17 րոպե կեպի, կտեստեմ, եթե լոբին մի քիչ ավելի քիչ եպված, պատրաստում եմ լոբով աղցան, ձվով, լոբով, մեջը լինել է լոլիկ, սող, և այսքան, և վինեգրետով ուտել ենք, մորաց ասեմ, և բեկոն, եթե բեկոն չեք ուզում, կարով եք վիճինը անել, ավելի դիետետիկ է, կանգնեց լոբին, հիմա ես ձայնը կտրեմ, տեսնեմ ինչ եպվելա, թե չէ, ոչ, լոբին չի եպվել, ինչ եմ անում, հանում եմ, և հիմա ձուն հանեմ, ժողովուրջան, ուրեմը ձուն ինչով եմ հանում, ինչում եք եմ սրանով, բայց չեմ կարող, քանի որ շատ եմ լցրել, եկեք, ես չգիտեմ է ձուն արդյոք, ուրեմ։ Սողովուրջան, սողը կտրեցի, հիմա ձայնը կտրեմ, սողը կտրեցի, հիմա կտրում եմ լոլիկը, իմ լավ ճապոնական դանակով, մապները չկտրեմ, հիմա կավերացնեմ մաղադանոս և հետո լաղդոն լոբին կխարնեմ և մատուցեմ մեր սոսներով, կահա և ավերացնում եմ լաղդոնը, ասինքն բեկոնը, և հետո արդետ ավերացնում եք լոբին, լոբին հենց այս ենց առանց կտրելու ավելացնում եմ ժողովորջան, կտրատում ենք ձուն վրա, նայք, 4 սահատ ձուն ժողովորջան ու վերջ աղցանը լրիվ պատրաստ է, ահա իմ աղցանը պատրաստ է սիրելիներս լոբիով, լոբի, ձու, բեկոն, սող, մաղադանոս, պետուշկա, նրանքով կերչ են ուման ու մաղադանոսի ինչ է, և օգտագործում ենք տարբեր սոսներով, Բոնժուխ, կրկին բարևներս, սիրելիներս, ես այսօր առավոտյան տեսակ, որ դեմքս ցույց չտվեցի, ուղղակի որոշեցի ձեզ ցույց տալ աղցանը, լոբիով պատրաստած աղցանը, որը որ շատ արտակարգ հեշտ է պատրաստվում, և շատերը կան, գիտեմ, որ չեք իմանում, դա ֆրանսիական գերակուր է, ֆրանսիական հին իմ կեսուրիս գերակուրն է, ուրեմն ասեմ ձեզ, եթե չեմ սխալվում, մի գուցե կարող է սխալվեմ, թե ոչ, չեմ իմանում, չեմ ուզում ասեմ, ով ինձ հարց տվեց, որ ես մի քիչ խոսամ իմ սկեսուրիս մասին, իմ սկեսրարի, թե ինչպես իրենք ինձ ընդունեցին, ես պատմել էի դա, բայց կրկին անգամ կպատմեմ, այսօր ասեմ ձեզ, որ ես հպարտ եմ, որ ես լավ ընտանիք ընգա, երևի աստված տենց բերեց ինձ ես ընտանիք, նմանապես իմ կեսուրը միշտ ասում էր, աստված երևի ինձ շատ էր սիրում, որ քո նման բելը ֆիբեր, ես ապրում եմ Ֆրանսիայում 31 տարի, ամուսինս ֆրանսիացի է, տղաս ֆրանսիայում է ծնվել, բնականաբար ֆրանսիայի պապան ֆրանսիացի և ծնված օրվանից ֆրանսիայում, խոսում եմ մաքուր հայերեն և մեր երևանյան ժարգոնով, ես երբեք սկզբից, երբ որ ես վլոգ եմ բացել, դու կտեսնեք, առաջին երկու-երոք վլոգներ ես նայեցի, ես շակաղվեցի, որտև դա ես դա չեի, այսինքն ես ցանկանում էի բարեր օգտագործել, որը որ իմս չեր, մի ցակ ոնց որ միատ դեր խաղայ, և ես որոշեցի լինել այնպես, ինչպես ես իմ մոտիկ ընկերուների և իմ
ընտանիքի հետ եմ, քանի որ այսօր իմ YouTube-յան 3000 գրանցվածները իմ ընտանիքն են համարվում։ Իսկ նրանք, ովքեր մտածում են, որ նայում են երկար ժամանակ եւ տեսնում են, որ չէ, սա իմը շիմ խարտը չէ, այսպես ասած, գնում են Աստված ձեր հետ, ես նմանապես ձեր նման եմ, երբ որ նայում եմ, տեսնում եմ, իմը չի, ես ոչ գրում եմ, ոչ էլ ուղղակի գեղեցիկ ձևով հեռանում եմ։ Ասեմ ձեզ, որ ես պահպանել եմ հայկական ավանդույթները, մեր խոհանոցը, իմ ամուսինը ճանաչում է ամբողջ պատմությունը, ինքը շատ լավ պատմություն գիտի, ավելի շատ լավ, քան ես, իհարկե, մեր սովետական պատմությունները ասում։ Ես եղել եմ սպորտսմեն, և եթե գալիս է հայ լինելու տեսակի մոմենտը, երևի թե ես չեմ կարող ձեզ ասել, ես չեմ սիրում լիչու, ներկայացրել եմ Հայաստանը 31 տարի առաջ այս գողտրի կանկյունում, և մի րոպե ցույց տամ ես այդ գողտրի, ահա եւ մեր գողտրի կանկյունը իսկական Ֆրանսիան, ես ապրում եմ, բնակվում եմ իսկական Ֆրանսիայում, այսինքն հարավ մասը, որտեղ շատ մաքուր է, որտեղ օդը մաքուր է եւ շատ գեղեցիկ բնություն։ Ես այստեղ ներկայացրել եմ Հայաստանը եւ բոլորը ճանաչում են հայերին Չիրիզանայիտ, այսինքն անգամ մտածում եմ, որ Անահիտը, հայերը բոլորը բարձրահասակ են, թող սկզբից մի հատ իրենց հայ տեսակը ինձ ցույց տան, թե իրենք ինչպես են, հետո նոր մարդկանց ասեն, թե դու այսպես ես խոսում, այնպես։ Ես մենակ ես չէ, որտեղ շատ շատերը կան, որոնք որ էս տիպի մարդկանց պատճառով հայկական ալիքները փակեցին և բացեցին ռուսական ալիքներ, ասեմ ձեզ, այնպես մի արեք, որ ես էլ դուրս գամ, ընդհանրապես փակեմ իմ ալիքը, քանի որ ես չեմ փակի ձեր նմանների պատճառով, ես իմ 3000 պատմիշիկներին չեմ ցավացնի, որտեմ իրենց ես շատ եմ սիրում, իրենք էլ ինձ են սիրում, և ես կշարունակեմ մնալ, և ինձ ենքան քիչ բան ա պետք կոտրել, ես ձեզ էլ եմ ասել, և նորից կասեմ։ Իսկ ինչ վերաբերում է հայ տեսակ, այդ հայկական դրոշը սիրելիները, սիրելիս, որ դու գնում եք սխալներ, դարասխալներ, բառասխալների, իհարկե ես ոչ մի սխալ չեմ անում, ես խոսում եմ հայերեն, ես ասում եմ փուռ ռուսերեն, ես ասում եմ երբեմն ջերոց, ես ասում եմ կապաչկա, ես ասում եմ բադրջան, երբեմն ասում եմ սմբուկ, և այլ և այլ, այսինքն ես շատ անկեղծ անձնավորություն եմ, և իմ աուդիտորիան դրա համար ինձ շատ է սիրում և գնահատում։ Իսկ հայկական դրոշը, որ վերջում է դնում եք ու ցենց հայկական դրոշ եք դնում, այդ հայկական դրոշը դրեք ձեր պատուանից, այսպես կախված, որ իմանամ, որ դուք հայ եք։ Ես կարիք չունեմ այդ հայկական դրոշին, որտեղ հայկական դրոշը ես, այսպես ասած, ծփացրել եմ ամբողջ իմ 20 տարվա կարիերայում, և հպարտորեն ամեն տեղ ասել եմ, ես հայ եմ, я армянка, je suis armenienne. Alors իզուր մի դուք ձեր ժամանակը ծախսեք այդպես բաների հետևից, և գնացեք ձեր գործին, որտեղ կնոջ ժամանակը բավականին շատ թանկ է։ Անցնենք հիմա, ասպես ասած, լեննագանցիներին, մեր օջխրներին։ Չէ ինձ նակ տալիս ես լույսերի, ասում եմ միլիցիական, դանդաղացնենք 90, վայ, բենզինը մորացալցնեմ, ես ստեղ կա ինչ-որ մի տեղ, ես չգիտեմ, ես կհասնեմ, թե չէ, մի վարկյան ժողովուրդ, հարկավորա ես ասել մեր ժարգոնին, իջնելու մոմենտներով խալաստոյով իջնեմ, ես հեսա ամուսնու զանգելու եմ ու լավ ջխայնանամ, երեք ճառաջոն ինձ ասես դու բենզին չես լցրել, և ինքը մեքենան վերցեց ու բենզին չի լցրել, ես մնալու եմ ճանապարհին 150%, ես ինչ սխալ բան արեցի, ինչքան ա մնացել ինձ, 10 կիլոմետր ժողովուրդ, մի վարկյան մի հատ զանգեմ ամուսնուս, տեսնեմ կհասնեմ 10 կիլոմետր, այ այստեղ ես լավ իջնում եմ, հեսա մի վարկյան դե լավ խալաստոյով իջնեմ, լավ գնում եմ խալաստոյով, այ այստեղ են ասում, վայ Անահիտ, իջնեմ ես կողքի քաղաքը, մի հատ ես բենզին լցնեմ, այ դրա համար է հիբրիդ մեքենան լավ, իսկ ամուսինս ասում է չէ հիբրիդը,
դե լավ եկեք չկենտրոնանամ, լույսը վառվում է, բայց իրա ինքը գծի վրա է, ինձ թվում է չեմ կարող բացել, որտեղ էս հեռախոսը դրել եմ վրան, հեսա մի վարկյան միտեղ կանգնեմ ես, այ այստեղ կանգնեմ ես, կներեք, ներող եղեք, էս հեռախոսի բանը հանեմ մի հատ վրայից, օտոնոմին 9 կիլոմետր, այսինքն ես կհասնեմ, կլցնեմ, խնդրում եմ մի ավելացրա իմ ջղայնանալը ծնկոցը։ Վերջը, ժողովուրդ ջան, հիմա ձեզ պատմեմ իմ սկեսուրիս մասին, որ խնդրել եք, որ ձեզ պատմեմ։ Իմ սկեսուրս գյուղի կինը եղել եւ ապրել են այդ գյուղում, իմ կեսրարս շինարար եղել, կազմակերպություն ունեցել, իսկ իմ կեսուրն ունեցել իր ֆերման։ Փոքրիկ 1.55 բոյե երևի, մի 48 կիլոգրամ, հիմա կասեք Սերժը տենց մամայից, արտակարգ անձնավորություն, շատ բարի, ահավոր բարի կին ա եղել։ Եվ գիտեք ինչ, ես իրան ճանաչված օրվանից ես չեմ տեսել, որ մենք նստենք սեղան, ինքը նստի, ինքը անտակ բերում էր, մատուցում էր, բերում էր, որ մի անգամ արդեն, որ անցավ մի քանի ամիս, ասեցի Դողիա, անոնը Դողիա էր, Աստված հոգին լուսավորի, ասեցի Դողիա, դու կլինին նստես, դու կլինին նստես, ու ինքը ծիծաղում էր, ու դուք հասկանում եք, դուքով էին խոսում, այդ տարիքի կանայք դուքով էին խոսում, արտակարգ ձևով ինձ ընդունեցին, շատ ձեռնբաց, այսպես ասած, փաթաթվեցին, և ես մի անգամից մերվեցի իրենց, դեպ իմ բնավորությունը գիտեք, ես չէի կարող խոզի նման նստել, իմ սկեսուրը գյուղի հին կին ա եղել, բայց ինքը կյանքում խտրականություն չի դրել ազգային, միշտ ասում էր, եթե տղած սիրում ա, ուրեմն իրաց մոտ դա ա եղել, եթե դու սիրում ես, վերջ, դա քոնն ա, իսկ իմ սկեսրարը հրեշտակ, հրեշտակ, ինձ հարց եք տվել, թե սկեսուրս ինչեր ա ինձ նվեր տվել, այստեղ չկա այդ մոմենտը, որ ոսկեղեն եւ այլ եւ այլ, իմ սկեսուրս ինձ նվիրեց իր սերը, իմ սկեսուրը ինձ նվիրեց իր կյանքը, իմ սկեսրարս նմանապես, ուրեմն իմ սկեսուրը ուներ ֆերմա եւ այդ սագի, այդ ֆուագրաներն էր սարքում իր ընտանիքի համար, ես մինչեւ իր 85 տարեկանը ես աբսոլյուտ ոչինչ չեմ գնել, իրանք տարին մի անգամ խոզ էին մորթում, այդ մեծ արարողություններ, հատուկ գալիս էր այդ մսագործը, խոզը մորթում էր, իմ կեսուրը մենակ պատրաստում էր այդ կոնսերվաները, բան չնայած հետո, որ արդեն մենք ես Դավիթին ունեցա բան, ես գնում իրեն օգնում էի, բայց ես ուրիշ բան չէի կարող անել, որովհետև ես այդ բաները չեմ հասկանում, ես ուղղակի իրանց օգնում էի, ես մաքրում էի կողքերը եւ ինքը սկսում էր եփել ամբողջ գիշեր այդ բանը, այդ պճխետներն, այսպես ասած, այդ պաշտետները եւ այլ եւ այլ, բայց արդյունքապես իրանք բան չէին ուտում, ես մի պուտյուրիկ բան էին ուտում, այդ ամբողջը իրենք տալիս էին մեզ, ինձ եւ այն մյուս տղային, իմ սկեսրարս գնում էր, ձուկ էր գնում, 10 հատ ձուկ էր գնում իշխան, մեր մեքենայով ասում էր մեր տան մոտով 9 հատ ինձ թողնում էր, ինձ ասում էր, պապի, գոնե կես-կես վերցրի, ասում էր, եթե կար, նո, իա, նո, ես գլխարկը հանում, ես բաներ անում, ձի կատակով, ասում էր, իմ մի հատը, գոնե երկու հատ, չէ, ասում էր, մեզ ես մի հատը, այգի ժամանակ պետք է, հերիկա, ին այդ տիպի մարդիկ են եղել, նմա, իսկ ես դա հարգանքը երկկողմանյան, ես իրենց հետ նմանապես այդպես եղա, եւ գիտեք ամենակարևորը որնա, ամենակարևորը, որ իմ սկեսուրս եկավ ինձ փաթաթվեց, նստած էինք, ես եկավ ձերքը գցեց, ինքան է փուճուր, անընդհատ պաշտպանում է իրան, պապի վրա ջղայնանում է, ասում է, իա, լրիվ, ասում է, չափրանցել ես արդեն, ես խեշկինը դնեն, ծիծաղում էր կեսուրս, մի օր եկավ ինձ, ասեց, Անի եմ ինձ ասում, Անի, խնդրում եմ, մի բան խնդրանք ունեմ քեզ, ասեցի, ասա Դողիա, ամանենն էի լվացնում, իրան օգնում էի, հաց ընկերը, ամեն կիրակի մենք իրենց տունն ենք, իրաստան դրան դիմացը ամեն կիրակի 5-6 մեքենա էր, իր կուզեն, կուզիներն էին, մենք էինք, այդ փոքրիկ տան մեջ, այսպես ասած խրճիթում, իր սեղանը միշտ գծած էր ու ինքը այդտենց գյուղի կին էր, բայց մենակ տեսնեք, թե ինչպես էր ինքը մատուցում, ինչպես էր դեկորացիա անում, ամեն ինչը գեղեցիկ, ասեց, խնդրում եմ քեզ, մի բան պետք է խնդրեմ էլի, հանկարծ ինձ ու պապին ծերանոց չտանեք, ասեցի, ծուրեք, ասեցի Դողիա, բայց դու ասացի դուր եկավ քեզ,
ասես, չէ, ես գիտեմ, որ ձեր մոտ չկա, որտեղ մեր մոտ ես որնո այդ վախտերը ձեզ ասում եմ, դե Դավիթը փոքր է, չկա այդպես բան, ես չեմ տեսել իմ կուլտուրայի եւ իմ դասիրակության մեջ մեր հայկական դա չի եղել։ Ասեցի դողիա իմացած եղի, քանի ես կամ կենթանի եմ, դու իմ տան մեջ կմնաս։ Ու ինքը խնդրեց դաշ որ իր տունը մնա, բայց ինքը իր տունը մնաց այնքան ժամանակ, երբ որ արդեն մենք զգացինք, որ ինքը պապին որ մահացավ, էլ արդեն Սերժին մենք ամուսուս ասում էին դիտար իրան, ինքը ոդկով ձերքով էր, բայց քիչ արդեն կորցնում էր։ Ես դա մեր տունը քնում էր, անընդհատ իր տունն էր ուզում գնալ։ Իջացնում էինք իր տուն, ինքը դեռ ապսեր էր դնում, բա ռոդի բուտում, այդու ամուսինս գնում էր իր հետ, հաց էին ուտում, ես իհարկե պատրաստում էի, բայց ես թողնում էի, որ ինքը ռոդի ինքնա սարքեր։ Ինչ ասեմ ձեզ, գնում հետո մի քանի ժամ հետո բերում էինք, ինքը մտածում էր, որ վերջ, արդեն ինքը ընդեղ, հա, հետո նորից էր կրկնում, մինչև ինքը լրիվ արդեն հարմարվեց, ես կոմֆորտով իր սենյակը ընդդիր պատրաստեցինք բժշկական մահճակալ, իմ սկեսրանն էլ մահացավ իմ տնից, այսպես ասած ասեմ ձեզ, որ ինքը իմ սկեսրանը, որ վատացավ, արդեն ինքը այն տիպի մարդ էր, որ էլ չուզեց անգամ որ իրան բուժեն այդ տիպի, բայց արտակարգ մարդիկ էին, արտակարգ։ Սկեսրանս մահացավ 87 տարեկան, մինչև վերջ շինարարություն էր անում ժողովուրդ։ Սկեսուրս մահացավ 97 տարեկան, եւ ես իրեն փառքով 10 տարի իմ ձալը, տեսել եք իմ այդ որ շորեր եմ ցույց տալի եւ այլ, իմ ձալում արտակարգ Քրիստոյի վերցելիա համար հատուկ մշկական փափուկ, իմ ձալի մեջտեղ ինքը նստած, իմ կլիենտները գալիս էին, իմ սկեսուրը մնում էր ձալում, ես իրան, մենք իրան լավ պահեցինք, իսկ իմ ամուսինս, ուղղակի ժողովուրդ ջան, թող բոլոր տղաները լինեն այդպես։ Լավ ծառավեր, լավ ծառավեր, պատկերացեք զրոյի վրա ասել էի, ահա լրիվ լցրեցի ամբողջությամբ պոլնի, կա գվրյատ սարմյանսկի ուշչինի, ահա գնացինք ժողովուրդ ջան, տեսնեմ ստեղից իրավունք ունեմ, թեքվեմ ձախ, բայց գիտեք ինչու չունեմ, իհարկե ունեմ, նետու միլիցիա, նիկավու նետու, Да давай, Янаидочка. Давайте жить дружно. Айтписи баннер сирели нерес. Ес... Ес хим мтнец ми варкян, ха? Лав царав эш, артакарк цевов царав нес. Лав, лав хмец. Кыштацав, хима артен чанапарит. Чанапар. Хеса петке инкерус эт хандипэм. Հետո ընկերուս հետ հանդիպելուց հետո գործեր ունեմ անելու մի քանի, ուզում եմ նաև մի քանի գնումներ ունեմ, նվեր պետք է գնեմ, եվ հետո արդեն վաղը ճաշից հետո պետք է գնամ իմ մոտիկ ծանոթներից գերուիներից մեկի, Թորնիկին չէի տեսել, պետք է գնամ իրեն տեսակցության, եկելա իր մամայի մոտ, մեր հայ ընկերներն են, դուք ճանաչում եք, աննայից տուն, Կարինեին, որ շատ եք սիրում, տատիկին իրա, այդ գնամ ընդեղ։ Այդպիսի բաներ սիրելիները, ասեցի իմ կեսուր կեսրարի մասին, ձեր հարցերի պատասխանին, իսկ էլ եմ ձեզ ասում, գիտեմ, որ ոմանց համար հետաքրքիր չի ինձ դիտել, եւ դուք գտնում եք, որ ձեզ ավելի շատ դուր է գալի կոնտենտներ ձեր ճաշակին, էլ եմ ձեզ ասում, մի տանջվեք, մտեք իմ ալիքը և թողեք ձեր հետքերը։ Ադանք մը բաներ սիրելիներս, պտամուշտը Անայիդիչկը, մավչիտ ադին ռաս, նունի դվա։ Մեկ անգամ լրում է, բայց ոչ երկու անգամ սիրելիներս։ Հիմա ես անջատ եմ հեռախոսը և զանգեմ իմ ընկերուհուն, տեսնեմ ինքը որտեղ է, հետո կկապնվեմ մի գուցե թե խանութից ձեր հետ, որովհետև գիտեմ ոմանք սիրում են խանութային բլոգներ։ Իմ մի լավ հետևորդու, ես էլ ասեմ ու ավարտեմ, ինձ գրել էր, ես շատ հավանեցի ձեր հավաքածուն և իմ ճաշակը ձեր ճաշակի նման է, այսինքն սպորտսուեր, ես որտեղից կարող եմ գնել հագուստեր, ասեմ ձեզ, ես շատ տեղեր եմ նայել, բայց ասենք ինտերնետային մոմենտներով կարող եք Զալանդոից բաներ գնել, իսկ եթե ուզում եք խանութ գնալ, սպորտսուեր բաներ կգտնեք նաև Կիաբիում,
միակ խանութը, որ մատչելի է եւ որակով է, որ ես հիմա մարդիկ իմանան, թե ես ռեկլամ եմ անում, ոչ, շատ հաճույքով կաշխատեի իրենց հետ, դա յոգի պետք է իրենց հետ մի հատ կապնվեմ։ Չնայած ես այնքան փոքր բլոգեր եմ, սկսնակ փոքր չեմ, լավի բոյով եմ, ուղղակի իրանք իմանալու հանդերձ, որ ես արդեն որ ֆրանսիական տան համար եմ աշխատում, բնականաբար իրենց ոչ հասանելի գների եւ որակի տեսակետից, ինձ թվում է իրենքի մեջ կոլաբորացիա կլինեն, որովհետեւ իրանց համար ինձ թվում է պատիվ պիտի լինի, որ ինչ որ մեկը, որ աշխատում է մեզո կապտենի համար, նաեւ ներկայացնի Կիևին։ Ասեմ ձեզ, նես չի, որ իմ վերնաշապիկների կամ տաբատների նման կաչիստվայա, բայց դե իմ տաբատների եւ վերնաշապիկների գները բավականին թանկ են։ Ես գիտեմ, որ կարող եմ ձեզ ասել անկեղծությամբ, իմ այս վերնաշապիկն արժի 79 եվրո կամ լինում է 89, տաբատները 89-95, նայած 109, նայած ինչ մատերիալա, ֆրանսիական կրեպը, ֆրանսիական կտորներ են դրանք լրիվ, այսինքն ինքը ինչ է, որ ֆաբրիկացիա է լինում տեղում, մի քիչ է թանկա, եւ քանի որ աշխատում են ստիլիստներ, տեսեք, օրինակ էս Սարոշկան վերնաշապիկը ինքը չի կարող լինի խանութներում սա, որովհետեւ սա իրանք եթե ինչ որ մեկը կոպիա անի իրանցից, իրանք պիտի իրան տուգանք մուծեն, այսինքն հասկանում եք ինչ եմ ասում, մեր բրենդը ինքը իրավունք չունեն ինչ որ մեկը իրանից, եթե ստիլիստը նկարելա իր բրենդի համար, ուրեմն ինքը պիտի լինի իրանը։ Հասարակ բան, ես ձեզ ցույց տվեցի նորմալ ջինսի տաբատը, որ ասես մի հատ բյուր քարակուսի կտորեր արված եւ վրան ջեփուն է, դա փոքրիկ նշաններ են, բայց իրանք իրանց հետ կթողնում են։ Գները թանկ են, այժմ չեն իմ հավաքածուի, բայց նրանք ովքեր սիրում են կոմֆորտ եւ որակ, կարող են գնել 1-2 բան ու հագնել երկար։ Այդպիսի բաներ սիրելիներս, դե ինչ, անջատեմ ու զանգեմ իմ ընկերուհուն։ Մի բան էլ ասեմ, գիտեք ինչ եմ որոշել, որոշել եմ անունները, որոնք որ ինձ մեսաժներ են ուղարկում։ Երեխեք ջան, ամենայն ազնվությամբ դժվար է 300 հոգու անունները հիշեմ։ Կան մարդիկ, որոնք ուղակի տառն եմ տեսնում, անուններ չեմ տեսնում։ Եթե դուք մեսաժ եք ուղարկում, գրեք ձեր անունը, ես որպեսզի ձեր անունը տամ իմ բլոգների մեջ։ Ես կցանկանամ բոլորիդ հարցեր, անգամ հարցեր տվեք, ես լրիվ կգրեմ իմ մոտ եւ ձեր հարցերին անունով կպատասխանեմ։ Մի օր այդպիսի բլոգ կգցեմ եւ կասեմ, որ հարց եւ պատասխան, ձեր հարցերին պատասխանում եմ։ Նրանք համար ում ձանձրալի կլինի, չեն ուզի նայեն, թող չնայեն, բայց իմ համար կարևորը, որ ես իմ աուդիտորիային, ինչ ասեմ, իրանց հարցերով, իրանց պատասխաններով ես բավարարեմ, ու որպեսզի այդ մարդիկ չմտածեն, որ ես իրենց մասին չեմ մտածում։ Նրանք ովքեր ունեն երեխաներ եւ այսպիսի գեղեցիկ բաներ են ուզում գնել, չնայած այս մեծերի հագին էլ է, կարող եք գնել Kiabi-ում, կարող եք գնել այսպիսի գեղեցիկ բաներ։ Ես էս երկու զգեստներն եմ վերցրել, որ փորձեմ։ Հիմա տեսնեմ ինչ նորություններ են ստացել։ Սրանք բոլորը սոլդերն են, էժանացված։ Այս մեկը վերել է, այս տաբատը կախել է լրի վրա ուրիշ տեղ, անշնորհքները, անճնորհքները։ Հիմա ես ման եմ գալիս, տեսնենք ինչեր կան եւ կմիանամ ձեզ։ Ինչո՞ւ վերցրեցի այս մայջկեն, սա սևներ եմ վերցրել, մի քիչ մեծ օտա, բայց ես չեմ սիրում, որ շատ ակիպ լինում։ Իսկ ու մցան ընտիրա, այս մի գույնը հաստատ վերցրեցի, սա էլ է լավը, սա էլ վերցրեցի ինձ, սևը։ Այս գեղեցիկ զգեստը ես հիմա փորձում եմ, ձայնը հանեցի, որովհետև մի սխալ է արել ռազմիրների մեջ, ասեցի 46, սա XL-ն է, մի քիչ մեծ օտ է, ասեմ ձեզ, XL-ը 44 համարն է ռազմերը, կարող էի վերցնել L-ը, ուղղակի քանի որ ես բարձրահասակ եմ, ինձ ավելի լավ է մի ռազմեր մեծ վերցնեմ։ Այնպես որ սիրելիներս, շատ գեղեցիկ զգեստ է Kiabi-ում, արժեքը 18 եվրո, նաև կա բեժը։ Բեժը շատ լավն է, բայց թափանցիկը։ Բայց ծովի համար շատ լավն է։ Հագնում ես ու չես մտածում։ Ո՞տը չի, գիտեք, շողովի ջան։ Շատ սիրուն է։ Ինձ թվում է ռազմին էլ է լավը։ Ժողովուր ջան, չկարողացա շատ նկարել, որովհետև արագ շտապ։ Ես հիմա պետք է գնամ, մի հատ մեքենա նայեմ, ամուսինս ինձ մի հատ մեքենա է տեսել, այս ճանապարհի վրա է։ Իշտեմ մի հատ մեքենա կա, դրանք դա նայեմ, տեսնեմ հլա,
Ինչ մեքենա, ինչ է իրանից ներկայացնում։ Ու գնամ տուն արդեն։ Գնեցի նվերներս։ Արագ, արագ, արագ եւ հանկարծակի ես հիշեցի, որ ես աղջիկ երեխայի նվեր պետք է գնեմ, իմ լավ կլիենտներից մեկը երեխայ ունեցել։ Հետո հիշեցի, որ մեկ ուրիշին է պետք է գնեմ, երեք նվեր գնեցի, երկու տղա, մի աղջիկ։ Իմ կարծիքով ես ինչ որ մեկին է պետք է գնեի, չորրորդ մարդն է ինչ որ, բայց չեմ հիշում։ Չէ, հիշում եմ, հիշեցի այսօր։ Հիշեցի այսօր եւ ճիշտ ասած դեռ ժամանակ ունեմ, թող մի քիչ ծվերային կարեկցիա գա։ Փուչուր-փուչուր են մաման, պապան, նրան երևի մի 9 ամսականի կգնեմ ծմերային կոլեկցիայից։ Ըստ գաբարիտների եմ էլ նայում ծնողների։ Ես որ Դավիթին պետք է ունենայի, գնացինք լրիվ ամեն ինչը պատրաստեցի, ես սկսեցի իր պիժամաները 3 ամսականից, քանի որ ըստ իմ հաշվարկների մենք երկուսս էլ բարձրահասակ ենք, Դավիթը ծնված օրվանից ինքը պետք է հագներ 3 ամսականին։ Բայց արի ուտես, որտեվ ես ծվել եմ 5 կիլո 55 սանտիմետր եւ իմ մաման ունեցել է 5 երեխա, բոլորն էլ եղբայրս նույնք է 5 կիլո 57-56, ես 55, Ասուսանը բոյով, մենակ այդանա փոքր մոքր էր, ու մտածեցի ու եկա 3 ամսականի, երբ որ հետո ինձ ինքնաթիռ վերտալյոտ եւ այլն, չեմ ուզում խորանամ եւ հիշեմ, չնայած իմ ամենալավագույն օրերից է եղել այդ սպասումները, որ պետք է իմ տղայս ունենայի, ու այդ ժամանակ ես քույրս վրա Սուսանը ժամանակի չուտ ծնված, պրեմատյուր է երեխաների համար, այսինքն չափսը 45 սանտիմետր, Դավիթը 45 սանտիմետրի ծնվել։ Եվ ամենաուժեղ անեկդոտը, որ մեզ արդեն վիրահատությունից հետո մի բավական երևի իմ վիրահատության ժամանակ կեսարյան, եթե սուտ չասեմ, 4 բժիշկ, մի 5-6 բուժքույր, պեդիատրներ, 2-3 նարկոսչիկներ, ոբշե ինչ որ այա, բայց ես ինձ այնքան երջանիկ եմ զգում, պոզիտիվ, ես գիտեմ, որ պետք է ունենայի, ես որ պետք է լավ լինի, հետո որ դարան արդեն բոքս, որ մի հատ կարճահասակ կին աղջիկ էր 7000 կողքս, ասեց Շուրեկը, ասեց դուք կեսարյան եք, ու արել, ասեցի այո, բան, ասեց բայց դուք ես բոյով էլ ու թափով, ասեցի իմը պրոբլեմ էր, հետո 7 ամսական, ինքն իրանը մինչև էր 9 ամսական, իրան էլ էին կեսարյան արել, ասեցի բա ձեզ ինչ են կեսարյան արել, ես իմ պրոբլեմն ասեցի իհարկե, ինքն ասեց ինձ, ես երեխան շատ մեծ էր, դե փուչուր, մեկ ու երևի 54-53 լիներ, մահճակալի կեսից էր բույը, ուրեմն ճանաչորդ վանը բուժքույրի 2 երեխաներին բերեց, ճիշտ ասեմ ինձ ուղակի սենց բերեցին, որ ես տեսնեմ, որ ես համոզվեմ, որ ամեն ինչ նորմալ է, որովհետև Դավիթը չմնաց այդ ակվարիումի մեջ, ուղակի ինքը լույսերի տակ էր, փոքր երեխաները դեղնախտով են, չէ՞ ծնվում 7 ամսական, դեղին են լինում, ուղակի որ մի օր տես պահեցի լույսերի տակ, ես սենց առաջ եկա անկախ իմ բանից, այդ ռեֆլեքսով գնաց դեպի այդ մեծ երեխային, 5 կիլո էր ծնվել ժողովուրդ, 4 կիլո 800 գրամ բույո, մեկի տնամ այդ բժիշկը բերեց դրան, տվեց իրան, ինձ բերեց մի հատ պուճուրիկ, սենց սիրուն մռութիկով դրեցի գրկից, ստեղից մինչև ստեղն էր, իսկ այդ կնոջ, որ դրեցին այդ կնոջը փորի վրա, ոտքերը հասնում էր համար այդ կնոջ ոտքերի, ասեցի ոյ ոտը տշտո, բայց 2 ամսական չանցած Դավիթը արդեն իր 5 կիլո, ինքը պիտի 5 կիլո ծնվեր Դավիթը, էլի բարդամ երեխա պիտի լիներ, իր 5 կիլոն վերցրեց, կոնլովներ, բուջուտ, 2 կիլո 700 գրամ, 7 ամսականի համար դա բավականին լավ քաշ աղը և 45 սանտիմետր, դրա համար ես ըստ ռասչոտների գիտեմ, ասենք ըստ ծնողների նայում ես, ասում ես հետո մինչև նվեր առնել այդ մարդկանց հարցում եմ, ձեր թորնիկ դեր ինչ ոնց են, պուճուր են քաշը, որ քաշն ասում է արդեն ջոգում եմ, մենք ես մեր հարևանն է էլի, հասա ես քաղաքը, հիմա ես իմ սիրած կոշիկի խանութի քաղաքն է, բայց ինձ կոշիկ կարիք չունեմ, մանավանդ որ ես ամառային կոլեկցիայի կարիք չունեմ, ինչ բան արել, շաբլոնացրել ա կոլեկցիան, այդքան դուրս չի գալիս, նոր կոլեկցիան կդրել ա, դեռ ոչ, դեռ ձեղչերն ա մեր մոտ, չորեքշաբթի վերջանում ա ձեղչերը, 4
չորեքշաբթի վերջանում է զեղչելը, բայց խանութներ կա, ասես կողքի վրա դնում են, գրում են բան, ֆենսերի վերջան վերջին բաներ, ասենք մի հատիկավոր բան։ Ըստ ինձ օրենքով իրավունք չունեն վաճառելու, բայց վաճառում են։ Այսօր երեխեք, ես ամբողջ օրը մեքենայի մեջ ձեզ վիդեո հանեցի։ Ոչինչ, ես ամոթիկան մենք այդ գարաժը, որտեղ որ իմ ընկերուհու ամուսնուն էր, հիմա տղան ա վերցել, դարձել ավելի մեծ լյուքս գարաժ, իհարկե ծի լյուքս է, չի հետաքրքրում, տեսնեմ լետ ինչ մեքենայի ամուսինս տեսել, ամեն անգամ մի բան նայում, ասում գնանայի, ասում ես կողքով գնանայի, ես ժամանակ չեմ ունենում, ես ստեղ ա, տեսնես դեն վերևը, չգիտեմ որտեղ պետք է գնայի, որ գարաժն ա տեսնես, երկու հատ ունեմ գարաժ, այս մեկն ա ոնց որ, բայց ոնց ենք մտնելու, իա մի ձնայու, հեսա, տեսնում եք ես գարաժն ա, ժողովուրդյան չգիտեմ, չգիտեի որտեղից են մտնում, բայց դա գտա մի հատ արագ արագ, ես ինձ եմ շտապում, պիտի գնամ ելակեի պատվիրել, այդ տղան զանգեց, հիմա մնամ մնում մնում գիշեր, որ ժամին է զանգում, կարող ես մեքենանը, չգիտեմ որտա, ֆոտո բողմո մաղի։ Ուի, ուի, անես։ Ուրեմը սա է մեքենան, վատը չի։ Ոքե։ Վարա, արող, ոնիվա։ Դոնք պուր օքուլի ընքու վոր վերլո, անալի կամերա կի սավիշա։ Ոքե։ Է պուր ավանսե, պարայ, ընքու վերլո բա, է իսի, անվավար մարկե դե։ Oui. Et voilà, et là c'est prêt à avancer. R c'est quand tu le fais, c'est reculé. C'est reculé. N c'est point mort. C'est point mort, on l'utilise jamais. Ah, on n'utilise pas, on n'utilise pas. Sur la boîte auto, on n'utilise jamais le point mort. Ah, et par contre, dès qu'on arrive au feu, tu mets quoi? Rien. On peut rester en D, par exemple, comme ça, avec le pied sur le frein. Sur le frein. Sur le frein, voilà. D'accord, ok, à droite, voilà. Au milieu, là. Au milieu, parce qu'il n'y a pas l'embrayage, du coup, le pied gauche, il reste Oui, là, il faut que j'attache. D'accord, et ça, c'est le recul 360. Voilà, c'est la caméra 360. Ah, super, dès que tu recules, tu n'as pas besoin de... Voilà, c'est ça. Et le GPS? Le GPS, après, on l'a ici, vous voyez, pour la Navi, hop. Et après là, vous c'est hop la destination, on peut l'afficher, on affiche la carte. Ok, ok, super. Voilà. Et ça c'est quoi? Alors ça c'est pour se balader sur le menu là, cette molette. Et celle-ci elle sert aussi à se balader mais différemment. Ah d'accord, voilà. C'est trop d'options quoi, il faut qu'on étudie quoi. Voilà. Après ça c'est bien, et là c'est quoi en fait ça ici? Pour le verre, c'est là. Voilà. Et derrière aussi non. Derrière après là c'est la clim. La clim, ça c'est voilà. Bien parce que le salon derrière la clim, il est quand même plus souple que le BM. Hein? C'est souple. Après, le mieux c'est de l'essayer, vous pourrez vous en rendre okay. Compte. D'accord. Mais qui n'a gagné le ahavor de joueur bana, maintenant a été shot l'avenir, n'est-ce qu'il vous Mercedes? Բայց ասեմ ձեզ, որ իմ համար կապ չունի ֆիրման, կարևորը որ փափուկ լինի ու բավականին մեծ մեքենա լինի, որովհետև ինչպես գիտեք տեսնում եք, ես ու ամուսինս մենք բարձրահասակ ենք, հիմա տեսնենք մի քանի մեքենաներ են նայում, սա տեսա դուրս եկավ, գինը մի քիչ թանկ էր, բայց Mercedes-ը շատուկի, հիմա տեսնենք մեր մեքենան, եթե ամենաճիշտը մենք ինքներս վաճառենք կամ կտա միջոր մեկը կածանոթ ու ինքը վաճարի, հա, և նոր արդեն կտեսնենք ինչ մեքենա ենք ուզում, իհարկե դեռ ման ենք գալը, փնտրում ենք, ամենայն դեպս սրա մեջը տեսա, դե խոսք լինել չի կարելի, չեմ ասում ես իմ ինչքան օպցիաներ ուներ, և մեզ այդքան օպցիաներ պետք է չի, ես ասեցի, որ ուզում ենք դեգոսիացիա անենք գնի համար, այդ էլ արդեն ինձ թվում է ես այդ բանի, այդ ժերմենի հետ կտեսնեմ, խոսեմ, ինձ թվում է մի ինչ-որ մի հայկի կգանք, մի քիչ անգ շատ տորոնկացած են դնում գները, տեսնենք,
Ես էլի եմ դեզ ասում, իմ համար այդ քաղքենությունը ֆիրմաների, միրմաների, ուղղակի մենք սալիտնի մեքենա ենք մանգալի, որպեսզի չփչանան շուտ։ Այս ֆրանսիական մեքենաները վատը չեն, բայց չգիտեմ, մտածում եմ, որ սա-թե սալիտնությունը գերմանական, ճապոնական, ճապոնական մեքենաների մեջ է, չգիտեմ, դա իմ ուղեղի մեջ դեծա մտած, կտեսնենք, դե լավ, ժողովուրդ ջան, ինձ զանգում են։ Բարև ձեզ իմ սիրելի հետևորդուհիներ ջան, իմ լավ թիմի անդամներ։ Ես բան եմ լինում էլի, այդ տարբերվում եմ ուրիշ բլոգերներից, որտեղ մերը ոչ թե YouTube-յան ալիքը, այլ թիմ։ Կրկին հիմա կասեք անա, այդ կրկին դու մեքենայի մեջ ես, այո, ես ձեզ երեկ ասեցի, որ ես այսօր գնում եմ մեր իմ ընկերուհու Աննայի տուն, Կարինեի, որ ճանաչում եք, դու ես ինչ շոկա երեխեք մեքենայի մեջ։ Գնում եմ երեխային տեսնեմ, թորնիկա ունեցի Աննան, գնում եմ իրեն տեսնելու, վիշապատով եկել է իր հայրական տուն և առիթից օգտվում եմ, նաև մի քանի հատ գործեր ունեմ նաև բանկի և այլ և այլն, քանի որ այդ քաղաքում է, որտեղ իմ հիմնական, ասենք, այդ քաղաքն է, որտեղ ես առևտուր եմ անում, էլի ուտելիքներ, գնումներ։ Հիմա ասեմ, որ իմ ես այսօր առավոտյան ոչինչ չեմ նկարահանել, քանի որ ես ինչ ասես, անդուր մի վարկյան պարզվում է, ակազվեց էլի, պարզվում է բանից է, էկրանի վրա մի քիչ կեղտոտվել էր, առավոտը ես ոչինչ չնկարահանեցի, որովհետև ես երեք ձեզ ասեցի, չէ, որ գնացել էի նորից Ելակեի պատվիրե 10 կիլոմ, առավոտյան իմ ջեմը պատրաստեցի, կամֆիտյուրը, և հիմա գնում եմ ընդեղ, հետո հետ կգամ երեկոյան մի քիչ առաջ կտամ իմ գործը, քանի որ ես սարնարանում ունեմ 20 կիլոգրամ ծիրան, երկու պարտյան կպատրաստեմ, եթե հոգնած չլինեմ, եթե հոգնած լինեմ, մի գուցե թե չանեմ, մի վարկյան ես կլիմատիզացիան խփում ուսիս, հետո ցավում է, հա, դրա համար ես հիմա քանիս նա ժամը, ահ, երեք իմ ամուսինս է նստեղ եկի, դրա համար հիմա ես մի քիչ դուրս եկա, որտեղ մի երկու գործ ունեմ անելու, հետո նոր կգնամ Աննային տուն, մի քիչ կնստենք, կխոսանք ու կգամ տուն և կսկսեմ իմ երկրորդ պարտիայի կամֆիտյուրը, այս տրակտոր եղբայրը ուղիղ գտնվում է մեջտեղում, մի քիչ աչք քաշեմ, թող անցնի տղան, երիտասարդ է, ապրես, ապրես, ազիս ջան, ապրես, ջահել երեխայ է, երևի իր պապայի տրակտորն է վարում, մտել էր դաշտերը, չնայած ես աչ էի քաշել, կանգնել, շատ հարգանքով գինեմ, ես կամ լինում եմ, բնականաբար ասեմ ձեզ, ինչու եմ ես մեքենայի մեջ հաճախակի լինում, որովհետև իմ ճանապարհը, ճանապարհահատվածը, մինչև հասնում եմ այդ կողքի քաղաքը, ես 20 րոպե, ես ձեր գլուխները չեմ ցավացնի, անոք եղեք, հիմա կարողան դեռ մի քանիս նայնած, ինչա 20 րոպե հիմա քեզ պիտի լսենք, հանգիստ ապրենք, հանգիստ, ես գնում եմ այդ քաղաքը կողքի, ուղղակի ասեցի միանամ ձեզ բարև եմ, մի գուցե Աննային տունը մի քիչ կնկարենք, կխոսանք, ցույց կտամ ձեզ, կմտնեմ իրենց տուն, և այն, կտեսնեմ, եթե ստացվի, խոս չեմ տարի, որովհետև դա ինձանից չի կախված, չնայած Աննայինք պրոբլեմ չունեն։ Ահա եկա մեր Աննայինց, մեր Աննայինց տան շենքը, տունը, կառուցված է մոտ, եթե չեմ սխալում, 60-ականների տունա, իրանք գնել են ու վերանորոգել, շատ ընտի իրանց ուղյուտը հայկական, սա իրենց այգինա, ես արդեն նկարել է ձեզ, հիմա վարձանագել է, երևից է նկարեմ։ Ուր եք? Հատ բարև ես ավորդ ես։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ, ասում ես, մեր սիրուն են են չոնան։ Հես ադավ անջատեմ, ներս մտնենք ժողովուրդ ջան։ Ողջան, մի հատ խնդրում եմ նայեք մեր հայկական սեղանը, մեր համես փոքրիկ հայկական Աննայի սեղանը, ես արդեն եկա, երեխան մի հրաշ կա, տեսա երեխային, աստված պահի բոլոր բարիկներին, շատ լավնը, անունն էլ շատ սիրուն, իսկ մեր Աննան ունի 3 երեխա, տղան ասել եմ ձեզ արդեն, Դավիթի մի վարկյան, տղան Դավիթի մոտիկ ընկերնա,
կարոն շատ արտակարգ տղա է, դե գիտեք արդեն տեսել եք, կարծեմ տեսել եք ծնունդին, երկու հայ ընկերներ ունի, Սերոբն ու Կարոն, եւ Կարն եւ Աննաս ունի երկու աղջիկ, Էլենն ու Կարինեն, Կարինեն ամուսնացելա, Կարինեի անունը տատիկի անունն է, Կարին է, մեր Կարինեն, որ դուք բոլորը շատ եք սիրում, բա ուր է տատիկը? Բելգիա։ Բայ, ժողովուրդ, Բելգիա է գնացել եկել, որ Կարինեն նկարեի։ Հա, գնացել աղջիկատուն, որովհետև սա շուտով իր թորնիկի հարսանիքն է։ Հիմա ես եկել եմ, ասես Կարինեի անունը իր տատիկի անունն է ու բնավորությամբ էլ աննման, այնքան խելոք համեստ աղջիկ, դուք չեք պատկերացնում, ես մի բան զգացի, որ անունները այնքան կարևոր են։ Հիմա պատկերացնում եք, իմ թորան անունը Անահիտ դնեն, կլինի Անահիտ շարժվող։ Ավելավա թող Անահիտ չդնեն։ Դրա համար բանը այնքան լավն էր, բեբիկը շատ երկու ամսական, թող Աստված բոլորին, բոլոր երեխաներին պահի, և ամենակարևորը սիրելիներս կապչունի, տղա, աղջիկ, բախտավոր ու առողջ լինեն, առողջ իրանց ծնողների հետ մեծանան, ամփորձանք, դա է մաղթում բոլորին, իսկ նրանք, ովքեր սպասում են երեխայի և ցանկություն ունեն, Աստված թողտա, որ բոլորիդ երազանքը կատարվի։ Դեր ասպասենք մեր Աննան, հլը չկա, ժողովուրդ ջան։ Ձյան մի հատ բարևի աուդիտորիային։ Բարևի։ Ես էլ մեր Անյուտան։ Տեսնեք, ի՞նչ լավ, չէ՞ երեխեք, չէ՞ տեսե, ցույց տուես, դու ես Սարգսյանն ջան։ Ժողովուրդ, ես ռեժիմ եմ անում։ Ոչինչ։ Այն ուրը մեկը գրելեր Անայի ջան, այդ կոնֆիտյուրը, որ սարքում ես, արդեն համարյա 1 կիլո գերեր կլինի։ Այսօր եմ գերեր երեխեք լիքը։ Սարքել ես։ Սա ի՞նչ է։ Էսի կլաֆուտի։ Կլաֆուտի սա։ Սնիկերս։ Օ՜։ Մմ։ Բա։ Մմ։ Ամեն ինչ։ Էսքի։ Դեզ մա զմերուկ դիր։ Այո։ Համնա բիզաբիտնի բաննա։ Հա։ Անջան, պատրաստում եք Երևան գնալու։ Մենք մեր Աննայի տալիտուն էին գնացել, Արգավանդա, չէ՞ ձեր դու։ Գեղանիս։ Գեղանիս, հա։ Հա, ոնես լավ մեծ տներ են, Աննային քել գնա։ Գնա, նկարել եմ երեխեք, որ դաշտամուր էին նվագում, իրանց տունն է։ Կարինե ջան, առաջ արի։ Արի, արի, մի ամաչ, իմ սիրուն աղջիկ, արի։ Համեստության տիպար։ Բա, արի, մի քիչ Անահիտի նման եղի։ Այ մարդ, մորնա քաշե համեստ։ Հա, դաշտի։ Բա, մորենա չդնա։ Էլենըս գնաց, Էլենը ո՞ր օր դասան է, Էլեն։ 12, 11-ին, ես ո՞ր օրը Հայաստանով դասը։ Երեք 11-ը դասարան, ես մի հատ հարցամ, դու գնացել ես ստաժների, չէ՞, ո՞ւմ մոտ։ Նոտարի մոտ։ Նոտարի մոտ, տեսնեք ինչ հայերեն է խոսում։ Ահա դե դրանից դիտեսեք, որ սիրելի իմ հետևորդուհի, որ դուք հայերեն բարերի հետևից են գնում, ես ձեզ էլի եմ ասում, սա հայոց լեզվի դաս բան չի, դասընթացներ չի, այդ դրոշը, որ դուք դնում եք, այս սա է դրոշը, որ իրանք ապրում են, ծնվել է Ֆրանսիայում, բայց խոսում է հայերեն, սա է հայը, հայության հայ տեսակը, այն էլ մեր սիրուն մաման է Կարինեն, սիրուն աղջիկը, երկու ամիս է, չէ՞ արդեն կար երեխեն, երկու ամիս է ինչ ունեցել է իր փոքրիկ տղային Արթուր, շատ եմ սիրել այդ աղջիկ, բայց ճիշտ ասած մտածեցի Կարինե ջան, Դավիթի ծնվելու ըղյության ժամանակ դնեի Արթուր, բայց ասեցի գլեզուս կկոտրվի, այդ աղջիկ երկու հատ ղը, դեռ ռղը է, չէ՞ ստեր։ Դրա համար որոշեցինք քծեցինք, բռնեցինք, քծեցինք ու դրեցինք Դավիթ։ Հա, ու շատերն են հիմա, մի հատ եկերուհի ունեմ, էլի երեխայի եմ սպասում։ Ահա։ Ու փնտրում են այնց անում, որ ռեջ ռեջ լինի, ապրես։ Օրինակ դες մենք Ռաֆայել, հա, տենց է։ Ամեն ինչի մեջ ռը կա, ռավաղում է։ Բա, բա։ Շատ-շատ են դրանք։ Օրինակ դες Սերոբին ինչ են ասում, Սեղոբ։ Սեղոբ։ Կարոյին, Կաղո։ Կաղապետ։ Իմ ամուսինը Կարոյին ասում է Կարպետ։ Ֆրանսերենով թարգմանաբար գրելով գրել էին կանոպետ Կարոինը։ Բա, ինչի՞։ Հետո երկար կանոպետ։ Կանոպետ, խավել էին, տարածքալ բան էին արել, հետո դիմել եմ տարբեր տեղերը, որ փոխել, փոխես, հա։ Ու տարիներ տևեց, մի 10 տարուց ավելի։ 10 տարի, այդքան սպասեցինք։ Պատկերացնու՞մ եք, ժողովուրդ, մի հատ տարածքալի։ Ես ամուսնացել էի Ակոբյան, որովհետև իմ ռուսական պասպորտով էր։ Հետո դա որ դարձավ Հակոբյան, գնա այդ լրիվ լիվրե ֆամի բանդրանք տարիներ տարիներ հա փոխեցինք, որ պ ռուսներն են, էլի իրանք բ-ել ունեն, պրոստը հաշ չունեն, այդ գրեք Հակոբյան էլի, Ակոբյան,
Ինչ էինք Ակոպյան, իրանց համար հեշտ էր էլի, հա, այո, հա, դե բոլորը Ակոպյան։ Ոնց է մեր Օգանիսյան ու Հովանիսյան։ Թարսի պես է, որ գնում էինք այդ Զբորնեսեսերի հավաքների այդ բաներին, այդ կամիսիային, տարս առաջինն էի անդադ գնում ես, հա։ Հա, իսկ հաշը պատկերացնում ես, հաշը լիներ, ինչքան հեռու էին։ Մոյինա, միջինն ենք, դերավ սիրելներս, մենք միատ ես համտեսենք ես գեղեցկությունը, հետո կասեմ, լավնա թե վատնա։ Ժողովուրդյան, արդեն մեր օրը անցավ, շատ ընտիր, լավ խոսացինք, լավ ուրախացանք, լավ ծիծաղեցինք, վաղուշ չէի տեսել, ինչքան ժամանակակից չէի տեսել, ինչ Երևանից եկել է չէի տեսել, հիմա արդեն պատրաստ եմ գնալու, բատամուշտու Անայիտիշ կուրզյոտ կանֆիտյուր։ Ես դամաշն է ժեն, յա տակայա ժենշինը, կատորը ժիվյոտ ես կին եմ, որը ամբողջ օրը պատրաստում է, եփում, թափում է։ Մի թափի, եփի։ Ուժեղ թափողներից է։ Մամաս միշտ գալիս նայում, ասում է, ես հաստատ թափելա։ Դե ինձ սիրելիներս, մնացեքի մետ, վլոգը չի ավարտվի, կշարունակենք վաղը։ Միատ բոլորին պակապակա։ Չգիտեմ, այսօր դուրս եկա Անայաստանից, հիմա գնում եմ տուն, ես լավ օր անցկացրեցինք, այգին խոսացինք տարբեր թեմաներով, դե բնականաբար չգիտեք ոնց ենք մեր հայերը, սկսում ենք 1970 թվականից մինչև հիմա, ասեմ ձեզ, որ Աննային ասի, Աննա ջան, ես խոմ ձեր տարիքին չեմ, ես պետք է կոնֆիտյուր պատրաստեմ, ծիծաղում էին, ասեցի, բա, ասեցի, տնարարքին եմ, էլի, գնամ միատ ուղեղի մեջ, տենցա, որ ես սառնարանում եմ դրե, չնայած Ծիրանը, լավ վիճակի մեջ, կարևորը ելակները պատրաստեցի, հիմա 10 կիլո ելակ, այսօր առավոտյան պատրաստեցի, հիմա գնամ Ծիրանը սկսեմ, ասեմ, որ Ծիրանի, հենց Ծիրանը գնեմ վրեն, երևի այսօր գնամ մի քիչ քայլեմ, որտեղ իրոք կարիք ունեմ քայլելու, ոչ թե նրա համար, որպեսզի ես քայլեմ նիհարեմ, այլ իրոք կարիք ունեմ մի քիչ այս ռելաքսացիա լինեմ, իսկ ռելաքսացիան ես շատ հաճելի է, երբ որ դուրս եմ գալիս այդ թթվածին մաքուրոտ, ուղղակի մեր այդ արահետը տեսել եք, այդ կողմով գնամ կամ մի քանի անգամ էլի, շատ հեռու չեմ ուզում գնամ, տեստեմ, եթե չալարեմ, բայց ոչ ամենալավ ժամը առավոտն է, որ դուրս ես գալի, եւ ես սիրում եմ նաեւ ժամը դի ամառը սիրում եմ նաեւ ժամը 8-ից 9-ը քայլելը, հեսա շուտով մեր մոտ մոշտ է արդեն դուրս գալի այդ վայրի, ներցնում եմ փոքրիկ դույլը, չէ, դույլ չեմ ասի, փոքրիկ վեդրոն, եւ գնում եմ կամ թասիկը, փոքրիկ թասիկ եմ վերցնում եւ գնում եմ քաղում եմ, մեկ-մեկ որ տունը միրգ չի լինում, մաման ասում է, այդ ուր ասում գնամ մի քիչ միրգ ուտեմ, գնում եմ մի քիչ մոշ ուտում եմ, լավ գալիս եմ, պարարտանյութ չկա, որտեվ ամուսնուս հարցրել եմ, ասես գյուղատնտեսը կարող է պարարտանյութը սրսկում իր այդ հողի կողքերն այլ դրսի կողմից, ասես չէ, ինքը չէ, որտեվ ինքը բիոլոգիկ ֆերմեր է, ասում եմ դերա դե որ տենցա, բայց ամեն դեպքում աշխատում եմ չուտել տեղում, էլ վերվելում լվացում եմ նոր եմ ուտում։ Սա էլ այդպես սիրելիներս, հիմա ես ձեր կոմենտները չեմ կարդաց, ես ընդհանրապես չեմ տեսել, թե ով ինչ ա գրել, հեսա գնամ տուն, կոնֆիտյուրը կդնեմ, կամ կգնամ քայլեմ, կամ էլ թե չէ ձեր կոմենտները կպատասխանեմ, դե մնացեք իմ հետ։ Դե ինչ սիրելիներս, այսքանով ուզում եմ ավարտել իմ այսօրվա վլոգը և բազմաբովանդակ, հիմնականում մեքենայի մեջ, և ձեզ ցանկանալ բարի դիտում և ձեզ մաղթել բարի օր։ Համբուրում եմ, պակա-պակա։